մեդիայում դարձուկը օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամարկ, լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում, ալիքի գործընկեր։ Նրանդ է անհավանական օգուտ առողջությանը։ Այստեղ կարող է հագեցնել ծարավը նույնիսկ շոգ եղանակին, հաճելի համունի և պարբերական օգտագործման դեպքում կարող է օգտակար լինել առողջությանը։ Թեյերի շրջանում այն ամենաշատ վիտամիններն է պարունակում։ Բացի վիտամիններից, նրանթեյը հարուստ է նաև միկրոէլեմենտներով, օգտակար թթուներով։ Հարկավոր է նրանթեյը խմել, եթե օրգանիզմին չեն բավարարում հետևյալ նյութերը. Վիտամին C, B1, B2, B6, B15, BP, ամինաթթուներ, նուրը շուրջ 15 ամինաթթու է պարունակում, օրգանական թթուներ, երկաթ, կալիում, կալցիում եւ այլն։ Նրանթեյն օգտակար է հետևյալ դեպքերում, որպես հակաբորբոքային միջոց, որպես հակավիրուսային միջոց, օգտում է բարձրացնել օրգանիզմի պաշտպանական կարողությունները մեծ քանակով վիտամինների, հատկապես վիտամին C-ի պարունակության շնորհիվ, որպես իմունիտետը բարձրացնող միջոց, որպես միջոց, որն օգտում է վերականգնել ուժերը հիվանդությունից հետո, որպես աղեստամոքսային տրակտի աշխատանքը լավացնող միջոց, որպես նյութափոխանակությունը լավացնող միջոց, որն օգտում է օրգանիզմից դուրս բերել տոքսիններն ու շլակները, անեմիայի կամ սակավարյունության դեպքում, բարձրացնում է հեմոգլոբինի մակարդակը, արյունը հարստացնելով երկաթով, սրտի լավ աշխատանքի համար, կալիումի շնորհիվ, դիարեայից ազատվելու համար, հորմոնալ խանգարումների դեպքում, եթե թեյը պատրաստեք նռան կեղևից, որպես հանգստացնող միջոց, օգտում է արագ քնել, ազատվել անհանգստությունից, որպես ախտահանող միջոց բերանի խորոչի և կոկորդի համար, որպես հակաօքսիդանտ և վերջապես որպես միզամուխ։ Հարկավոր է ուշադրություն դարձնել այն հանգամանքին, որ որոշ դեպքերում նռան թեյի օգտագործումն առհասարակ խորուրդ չի տրվում, քանի որ այն կարող է սրել վիճակը և կողմնակի ազդեցություն ունենալ օրգանիզմի վրա։ Ուշադիր եղեք, որ դեպքերում է հակացուցված նռան թեյը, հղիության և կրծքով կերակրման շրջան, երեխաներին, գաստրիտի, ստամոքսի, խոցի դեպքում, պանկրեատիտի դեպքում, մշտական փորկապության դեպքում, ալերգիայի հակվածության դեպքում։ Որպեսզի նրան հյութը չվնասի առողջությանը, հարկավոր է օրվա ընթացքում սահմանափակվել 1 բաժակով։ Ինչպես պատրաստել։ 1 թեյի գդալ նրան չորացրած ծաղիկների ու կեղևի վրա, 1 բաժակ եռացրած ջուր ավելացրեք։ Թողեք թրմվի 15 րոպե։ Եթե թեյը խիտ է ստացվել, կարող եք եռացրած ջուր ավելացնել։ Ցանկության դեպքում կարող եք մեղր օգտագործել, իսկ շաքարի ավելացում խորուրդ չի տրվում։ Նյութի տեքստը կարող եք կարդալ հոլովակի բնութագրում հղմանը սեղմելով։ Առողջություն ձեզ։